Տեխնիկային պատմությունները ներկայացնում էին իրենց ստեղծման եւ զարգացման պատմամշակութային ժամանակահատվածը։ Շերեփը ձերքին բարեկենթանի ուտի ստատը, մեծ պահքի պասպապը, ծիսական պտտվող ակրատիզները, նորին կամ անձրևի հարսը, երաշտի միակ փրկությունը, խմորե ասիլիկ վասիլիկները կամ կնոջ տարազով զարդարուն ավելը վկայում էին։ Հին հայերը տիկնիկին օժտել են հիրավի գերբնական ուժով, չարը խափանող, վտանգից ձերծ պահող հատկություններով, նրանց միջոցով ձգտել են ապահովել պտղաբերություն, արկասաբերություն, ընտանեկան և անձնական հաջողություններ։ Այդ տիկնիկները պատրաստվել են փայտից, թելերից, կավից, մետաղից, կաշվից և մորթուց։ Ցուցադրվող տիկնիկները ըստ իրենց ծագման բաժանվել էին 4 խմբի։ Մեզ մոտ այդպիսի ցանկություն իհայտ եկա, որպեսզի ներկայացնել տիկնիկը որպես բազմաբնույթ մշակութային երևույթ, բազմաֆունկցիոնալ, որտեղ տիկնիկը իր պատմության ընթացքում տարբեր գործառույթներ է կատարել՝ ծիսական, պաշտամունքային, կենցաղային, կրթադաստիարակչական, գեղագիտական եւ նույնիսկ բուժիչ։ Ամենատարեց տիկնիկները ճենապակյա շարքից էին։ Դրանց մեջ է անցյալ դարասկզբի հայազգի դաշնակահարուհի Սոֆիա Աշխարումովայի ձեռակերտ 4 տիկնիկը, ֆրանսիական արտադրության ճենապակյա գեղեցկուհիների տեսքը, սանրվածքն ու հագուկապը համապատասխանում էին ժամանակի նորաձևությանը։ 20-ական թվականներին բոլշևիկները փակեցին դրանց արտադրությունը։ Բուրժուական անցյալի վերապրուկներին փոխարինեցին կարմրաթուշ գյուղացիները, քաջ կարմիր բանակայիններն ու ազնիվ աշխատավորները։ 50-ական, 60-ական, 70-ական թվականների հասարակ կտորից գեստներով ու միանման դեմքերով աղջկական տիկնիկները փայտից ու պլաստմասե նախշուն մատրյոշկաները կամ Կոստաննստանները մի ամբողջ հասարակարգի պատմության վկաներն են եւ մի քանի սերունդների մանկության հուզիչ հուշերը։ Դրանցից յուրաքանչյուրն ունի իր եզակի պատմությունը։ Խորթային արտադրության գանգրահեր մեծ տիկնիկը հիվանդ աղջկան նվիրել է նրան բուժող մանկաբույժը։ Փոքրիկ տիրուհին նոր ընկերուհուն անվանակոչում է բժշկի պատվին Իվետա եւ ամբողջ կյանքում խնամքով պահում։ Հասանեկան զգեստով մեկ ուրիշը հիշեցնում էր խորթային տարիների սովորույթի մասին։ Նորապսակներին բերող մեքենան պարտադիր զարդարում էր սպիտակ զգեստով գեղեցիկ տիկնիկը։ Նա ունի իր անձնական պորտֆոլիոն՝ լուսանկարներ այն 4 հարսանիքներից, որոնց մասնակցել է։ Ցուցադրության մյուս խմբում հեղինակային տիկնիկներն էին։ 17 նկարիչ տիկնիկագործի ներկայացրած տիկնիկները խաղի համար չեն, ծիսական նյութը նոր ասելիքի պատրաստման նոր տեխնոլոգիաների շնորհիվ ստեղծել է կիրառական արվեստի նորուղություն։ Թեպետ շատ հաճախ այն չի դառնում հիմնական մասնագիտություն ցուցահանդեսի ամենատարեց մասնակցի դիզայներ Ելիզավետա Գրիգորյանի համար տիկնիկ պատրաստելը միշտ հոբի է, նախասիրություն։ Мне просто нравится этот процесс. Ինձ ուղակի դուր է գալիս այդ գործընթացը։ Ձերքերիդ մեջ հանկարծ մարդուկ է գոյանում, դեմքի իր արտահայտությամբ, կյանքի հանդեպ իր վերաբերմունքով։ Տիկնիկները մարդկանց մեջ են ապրում, ուրեմն նաև շփվում են նրանց հետ, իսկ եթե շփվում են, պետք է կրեն դրական զգացողություններ։ Վաղեմի ժամանակներում է ծնվել ցուցադրության մյուս մասնակիցը՝ դերասան տիկնիկը։ Դերասանի, ռեժիսորի ու նկարչի միջոցով տիկնիկը թատրոն բերեց հոգևոր մեծ դաշտ։ Տիկնիկային արվեստն առ այսօր չունի տարիքային սահմանափակություն։ Խաղարկային, խամաճիկային, ձեռնոցային տիկնիկները խաղում են, երգում ու պարում եւ մանկական եւ մեծական դրամաներում։ Տիկնիկային արվեստը նաեւ նրանով է շատ առանձնահատուկ, որ այ կտորը, թուղթը, փայտը կենթանանում են։ Շնորհիվ բեմադրիչի եւ դերասանի։ Շնորհիվ լավ դերասանի, որը հաղորդում է ասելիքը միջնորդի միջոցով, դա շատ կարեւոր բան է։ Ընդհանուր ցուցահանդեսին մասնակցում է մոտ 300 տիկնիկ։ Այդքան տիկնիկներ պատմության թանգարանում չեն եղել։ Ցուցադրությունից շատ առաջ թանգարանը դիմել է երևանցիներին եւ հենց նրանց տրամադրած ցուցանմուշներով էլ կայացավ տիկնիկային պատմություններ ցուցահանդեսը։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։